319 000 դրամ հատու գին նշված կացայի համար և անակնկալ նվերներ Բաքստերի կողմից։ Դատախազությունը քրեական վարույթ է հարուցել Աբովյանի նախկին քաղաքապետ Գագիկ Ծառուկյանի փեսակ Արապետ Գուլոյանի նկատմամբ։ 2008-ից 2015 թվականներին Աբովյան համայնքի ղեկավարի պաշտոնը զբաղեցրած Արապետ Գուլոյանն իր լիազորություններն օգտագործել է պետական և ծառայողական շահերին հակառակ, հաղթել է մի շարք իրավական ակտերի պահանջներն ու օտարել հողատարածքները։ Անցավոր արարքների արդյունքում համայնքին պատճառվել է 537 միլիոն դրամի գույքային վնաս, որից 474 միլիոն դրամը նախաքննության ընթացքում վերականգնվել է։ Համայնքին պատճառված վնասն ամբողջությամբ վերականգնելու ուղղությամբ միջոցներ են ձեռնարկվում։ Երևանի նախկին փոխքաղաքապետ Վահե Նիկոյանի ապօրինի գործողությունների հետևանքով Երևանի բյուջեին պատճառվել է ավելի քան 3 միլիարդ դրամի վնաս։ Հակակոռուպցիոն կոմիտեի տվյալներով Նիկոյանը մասնակից ընկերությունների մասնակցության հայտերը գնահատել է բավարար, ինչի հետևանքով էական վնաս է պատճառվել Երևան համայնքին։ Ըստ նյութերի Նիկոյանը կաշառք է ստացել 414 միլիոն դրամ։ Քրեական վարույթով նախաքննությունն ավարտվել է։ Վարույթի նյութերը մեղադրական եզրակացությամբ հանձնվել են հսկող դատախազին։ Լատվիայի քաղաքացին ներգրաված լինելով օտարերկրյա մի պետությունից մյուսը զենքի մատակարարումների գործընթացում 2013-ից 2020 թվականներն ընկած ժամանակահատվածում շրջանառել է հանցավոր ճանապարհով ստացված շուրջ 170 միլիոն 600 հազար դոլար։ Դատախազությունը նրա նկատմամբ հարուցել է հանրային քրեական հետապնդում։ Պարզվել է, որ անձը իրականացրել է ապօրինի զենք մատակարարելու գործարքի արդյունքում ստացված հանցավոր ծախում ունեցող 3 միլիարդ 117 միլիոն դրամի փողերի լվացում։ Ընկերության հաշվե համար Մարին արկա 6,578,000 դոլարն արգելադրվել է։ Երևանի Շենգավիթ վարչական շրջանի Գարեգին Նժդեհի հրապարակում 3 գարսի խորոված պատրաստողների մոտ թեժ վիճաբանությունը տեղ ունեցել։ Արմլուրի տեղեկություններով քաղաքացիները նկատել են, թե ինչպես են խորոված պատրաստողները ծեծի ենթարկել մեկին, որը մարմնի տարբեր մասերի վնասվածքներով սալջարդ կերծվածքներ ախտորոշմամբ տեղափոխվել է Էրեբունի բժշկական կենտրոն։ Դեպքով զբաղվում են իրավապահները հասկանալու համար, թե ինչու են խորոված պատրաստողները ծեծել տղամարդուն։ Սեպտեմբերի 6-ին ժամը 9:17-ին ճգնաժամային կառավարման ազգային կենտրոն տեղեկություն է ստացվել, որ Արմավիրի մարզի Արմավիր քաղաքի հրապարակում քաղաքացին սպառնում է ինքնահրկիզվել։ Հրկարարների և ոստիկանության աշխատակիցների համատեղ ուժերով կանխվել է ինքնահրկիզման փորձը։ Սեպտեմբերի 5-ին ժամը 17:35-ին ծառայություն իրականացնող Լոռու Պարեկներին մոտեցել է Տաշիր քաղաքի մի բենզալցակայանի աշխատակիցը և հայտնել, որ Opel մեքենայի վարորդը լիցքավորման համար վճարել է 20,000 դրամ արժողության կեղծ թղթադրամով։ Լիցքավորողն անմիջապես նկատել է, որ թղթադրամը կեղծ է, այդ մասին հայտնել է վարորդին, սակայն վերջինս մանրը չվերցնելով դիմել է փախուստի։ Պարզվել է, որ փաստացի Սպիտակ քաղաքի բնակչին պատկանող մեքենան վարում է Ուրթան գյուղի բնակիչ 39-ամյա մի տղամարդ։ Նույն օրը Տաշիր քաղաքում նա հայտնաբերվել և ձերբակալվել է։ Սեպտեմբերի 5-ին ժամը 17:30-ին ոստիկանության Երևան քաղաքի վարչության և կենտրոնական բաժնի քրեական հետախույզների համատեղ միջոցառումների շնորհիվ Նալբանդյան և Թումանյան փողոցների խաչմերուկում հայտնաբերվել ու բաժինը տեղափոխվել Նորվեգիայում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի կողմից միջազգային մակարդակով անհայտ կորած համարվող Նորվեգիայի թակավորության 36-ամյա մի քաղաքացի։ Նրա հայտնաբերման մասին տեղյակ է պահվել Հայաստանում Ինտերպոլի բյուրոն։ Սեպտեմբերի 3-ին գիշերվա ժամը 3:39-02 զանգացան այդ քաղաքացին հայտնել էր, որ մայրաքաղաքի Թամանցիների փողոցում հյուրանոցային համալիրից լսվում են կրակոցի ձայներ։ Հաղորդումը փոխանցվեց ոստիկանության Շենգավիթի բաժին, որտեղից էլ օպերատիվ խումբը մեկնեց դեպքի վայր, մեկնել են նաև Պարեկներ։ Դեպքի վայրի զննությամբ հայտնաբերվել են ԱԿՍ տիպի ինքնաձիգ, 4 փամփուշտ և 12 պարկուճ։ Շենգավիթի քրեական հետախույզների և մայրաքաղաքի Պարեկների համատեղ ջանքերով սեպտեմբերի 3-ին ժամը 4:10-ին խուլիգանություն կատարել Լուկ ասկացանքով ձերբակալվել և բաժին է տեղափոխվել 3 տղամարդ։ Նրանցից մեկը 29-ամյա երիտասարդը հայտնել է, որ ինքնաձիգից ինքն է կրակել օդ։ 3-ն էլ ներկայացվել են քնչական բաժին։ Բացի կրակողից մյուս 2-ը բաց են թողնվել։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Հայաստանի Հանրապետության Պետական Եկամուտների Կոմիտեի Արևմտյան Մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Դուբայ-Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին Պեկ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։
Մաքսային հայտարարման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով, կանաչուղի մաքսային զգողության գոտու ելքիկի ծահատելուց հետո, Հարավմտյան մաքսատոր վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են կարմիր ուղի մաքսային զգողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային զգողության։ Արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիէթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատին շագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Բիերգարտեն ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են ՊԵԿ-ի իրավաբանական վարչություն հետագա ընթացն ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Շարունակվում է կանեփ կակաջ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը, որի նպատակն է շրջանառությունն արգելված թմրամիջոցներ պարունակող մշակած կամ վայդի աճած բույսերի հայտնաբերումն ու ոչնչացումը, ինչպես նաև թմրամիջոցների անօրինական շրջանառության դեպքերի կանխումը, հայտնաբերումն ու բացահայտումը։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 3-ն ընկած ժամանակահատվածում Հանրապետության տարածքում հայտնաբերվել եւ այլման միջոցով ոչնչացվել է ավելի քան 12 տոննա կանեփի եւ 4.5 կիլոգրամ կակաջի վայդի աճած զանգված։ Տնամերձ 23 հողամասում հայտնաբերվել է կանեփի 612 բույս։ Օպերատիվ տեղեկությունների իրացման արդյունքում անցած շաբաթվա ընթացքում ապոյնի թերմաշրջանառությունից արգրավվել է 8351 գրամ մարիխուանա, մոտ 22 գրամ մեթամֆետամին, 144 գրամ հերոին, մոտ 5 գրամ սպայս, 10 միլիլիտր մեթադոն և 0.42 գրամ սուբուտեքս։ Ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների և բացատրական աշխատանքի արդյունքում հայտնաբերվել է տարբեր տրամաչափի 1013 փամփուշտ, 3 նռնակ ու նռնակի 4 պայթուցիչ, 1 պահեստատու, 2 ինքնաձիգ, 1 հրացան։ Միջոցառումների արդյունքում նաև հայտնաբերվել է 13 հետախուզվող։ Կանեփ կակաջ 2023 համալիր օպերատիվ կանխարգելիչ միջոցառումը շարունակվում է։ Օրերս ոստիկանության մասիսի բաժնի անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքում գողության վերաբերյալ օպերատիվ տեղեկություն էր ստացվել։ Ըստ տեղեկության Այնթափ գյուղի 47-ամյա մի բնակիչ Երևան Արտաշատ խճճղում գտնվող կերերի խանութից գողացել էր բջջային հեռախոս։ Բացատրական աշխատանքի շնորհիվ սեպտեմբերի 1-ին տղամարդը ոստիկանության մասիսի բաժնում խոստովանեց արարքը։ Պարզվեց, որ օգոստոսի 10-ին ժամը 17-ի սահմաններում մտնելով հիշյալ խանութ եւ օգտվելով խանութի տիրոջ բացակայությունից տղամարդը պարկի վրայից գաղտնի հափշտակել է հեռախոսը, ինչն էլ հաջորդ օրն իրացրել է 20,000 դրամով։ Գողոնը հայտնաբերվել է հանգամանքները նախաքննության պարզվում են։ Օգոստոսի լույս 30-ի գիշերը ժամը 2-ի սահմաններում Շիրակի պարեկները Գյումրիի անկախության հրապարակում ճանապարհային երթևեկության կանոնները խախտելու համար կանգնեցրել են Նիսան Մագնիշի մի ավտոմեքենա։ Օտարերկրացի վարորդը ապոյնի թմրանյութ ձեռք բերելու, պահելու և օգտագործելու կասկածանքով ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերված դեղնականաչավուն զանգվածի վերաբերյալ նա հայտնել է, որ այն մարիխուանա է։ Սեպտեմբերի 2-ին ժամը 22:45 կրկին ճանապարհային երթևեկության կանոնների խախտման համար Շիրակի պարեկները կանգնեցրել են Opel Magnish-ի մի ավտոմեքենա։ Պարեկների աչքից չի վրիպել վարորդի մոտ եղած կաթուցիչը, որը լցված էր դեղնականաչավուն զանգվածով։ Ապոյնի թմրանյութ պայելու և պատրաստելու կասկածանքով տղամարդը ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Անձնական խոզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է թղթեփաթեթ լցված մարիխուանայի նման ողջ զանգվածով, իսկ կաթուցիչի ընդհանուր քաշը 3 գրամից ավելի էր։ Երկու դեպքում էլ նախաքննությամբ հանգամանք պարզվում են։ Քրեական վարույթի շրջանակներում սեպտեմբերի 2-ին ժամը 10-ին Նորավան գյուղի 63-ամյա բնակչի տանը եւ օժանդակ շինություններում կատարված խուզարկության ընթացքում տան նկուղում հայտնաբերվել է ԱԿՄ տիպի 1 ինքնաձիգ փամփշտատուփում 9 փամփուշտ, 2 փամփշտատուփ, ինքնաձիգի 160 եւ ատրճանակի 1 փամփուշտ։ Նույն տեղում հայտնաբերվել է նաեւ 3 պահեստատուփ եւ ինքնաձիգի 189 փամփուշտ։ Կատարվում է քննություն։ Օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 3937 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 138 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստաբ վիճակում մեքենավարող 145, առանց վարորդական իրավունքի վկայականի 208 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համարնիչի հետ կապված 55, չամրակապված վարելու 365, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 341, հեռախոսից օգտվելու
172, հետիոտնի որ սամանված վայրով անցնելու 179 իրավախախտումներ, 89 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 146-ը տեխնիկական զննություն չանցած, 107-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 13-ը բեռնատարներ, 378-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 72 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 8927 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 98 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 119, առանց վարորդական իրավունքի վկայականի 383 անձ, հայտնաբերվել են հաշվառման համանշի հետ կապված 60, չամրակապված վարելու 1878, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 151, հեռախոսից օգտվելու 321 իրավախախտումներ, 268 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 923-ը տեխնիկական զննություն չանցած, 919-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, որից 41-ը բեռնատարներ, 308-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 22 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները օգոստոսի 28-ից սեպտեմբերի 4-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 515 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 8 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել են ոչ ստապ 6 վարորդ, վարելիս ծխախոտային արտադրատեսակ և հեռախոս օգտագործելու 19, սահմանված արագության գերազանցման 90 դեպք, 7 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 32-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 32-ը ոչ սահմանված հատվածում փակցված համարնիշերով, 8-ը արտաքին լուսային սարքերի անսարքությամբ, նմանօրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 65 դեպք։ Անցած 1 օրում արձանագրվել է 10 պատահար, 1 մարդ զոհվել է, 12-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։